Շատ ժամանակներ առաջ, այնքան վաղուց, որ պարզ չէ, թե որ հարյուրամյակում Խոսրով Բեն և Մուշո անունով երկու ճամփորդներ անցնում են Արաքսն ու ճամփա ընկնում դեպի Կովսական։ Երկար ընթացքից հետո մի բլրի գագաթից նշմարվում են Կապանի հեռուները։ Իջնելիս պարզվում է, որ իրենց բլուր թվացածը ինչ-որ փոքրիկ հողաթումբ չէր, այլ ամեհի լեռ, որը ահ էր ներշնչում իր հաղթական տեսքով։ Մուշոն ճանապարհին դադար է առնում առաջին պատահած փոքրիկ հարթավայրում և որոշում հանգրվանել այնտեղ, իսկ Բենին իջնում է ավելի վար։ Մուշոյի ապրած վայրը կոչվեց Միշուլյու, Խոսրովի ընտրած տեղանքն էլ անվանվեց Բեյնու ձոր։ Բեյնին ունենում է 3 արուզավակ՝ Աբգարը, Վաչակը և Ղարիբը։ Ղարիբը բնակության համար ընտրում է մի սարալանջ, որն անվանվեց Ղրբենց։ Աբգարը անցնում է վեր, ընդարձակ մի տարածք, որն ավելի շատ ոչ թե անտառ, այլ քոլուտ է, իսկ Վաչակը իջնում է ավելի վար, որտեղ գյուղի ավերակներ կային։ Միջնեկ եղբոր ընտրած բնակատեղին էլ է կնքվում իր անունով՝ Վճքան կամ Վաչագան։ Այս ավանդազրույցը տալիս է Վաչագանի ծագման աղբյուրը, սակայն պատմական տվյալների աղքատության պատճառով դժվար է ասել, թե զրույցը որքանով է ճշմարտացի։ Խորհրդայնացման ընթառաջ բոլշևիզմի հետևորդները այրել են Տեր Հովհաննեսի թողած բոլոր մատյանները, որպես ապացույց մնում է այն հանգամանքը, որ զրույցում նշված հանդանունները՝ Քոլը, Ղրբանցը, Բեյնու ձորը, Միշուլուն, այսօր էլ պահպանվում են Վաչագանում։ Այս բնակավայրի առանձնահատկություններից մեկն այն է, որ գյուղի տոհմերը լավ տարբերակված են, և յուրաքանչյուր վաճագանցի գիտե իր ամբողջական տոհմածառը։